հնարավորյան այսօր ժամը 16:00-ին հանրավաքել արված Ստեփանակը սկսել։ Կա այսօրվա այդ կապված process, որը մեքենստիպի իշխանություններին ձեր պայմաններից որը մեկը մնալ։ Ստեփանյան, եկեք այսօր չեկա նաև ազգային ժողովը ձեր օրակարգը հաստատել։ Ազգային ժողովի հետ կապված կարող եմ ասել միայն մի բան, որ մենք բոլոր պարշակ ձևով, բոլոր գործընթացները հաշվի առնելով տեխնիկական եւ իրավական պահպանել ենք, տվել ենք, առայժմ սպասենք, առայժմ արձագանք չկա, որովհետեւ պետք է հաստատվի խորհրդի նիստով, տեսնենք առհասարակ հրավիրվի խորհրդի նիստ թե ոչ։ Ինչ վերաբերում է բոլոր process-ներին, ապա այսօրվա process-ի մասին միայն խոսքը չի, խոսքը շարունակական է եւ process-ը թույլ տվեք ձեզ ուղել, ոչ թե մերն է, այլ process-ը համազգային է։ Եվ այստեղ բնավ չկա ոչ ոք, ով կարող է ասել, որ process-ը իմն է կամ ինչ որ մի քաղաքական ուժ, հա, պայքարում է ուրիշ քաղաքական ուժի հետ։ Խոսքը անդիմությունն ու իշխանության մասին է։ Սա համազգային շարժում է եւ թող ոչ ոք չխափնվի, որ կարող է այս շարժումը մարի կամ սարի, կրկնեմ, գիտեք, շատ լավ արտահայտություն արեց Ծառուկյանը այս իր վերջի ելույթի ժամանակ, արյունը չի սառում եւ արյունը չի սառի։ Սա չի մոռացվի, սա հնարավոր չի լղոզել։ Գիտեք, մյուս կողմից էլ իշխանությունը եւ իրենց սպասարկող այդ սորոսական հատվածը լուսանկարները հրապարակում ասում, հա տեսեք, ձեր հարավակի եկել է 8000 մարդ, 8500 մարդ։ Այսինքն իրենք դրա վրա չեն շեշտել։ Գիտեք, նոխկալի իրավիճակ է, ես իհարկե հասկանում եմ, որ իրենց բացի այդ ֆեյկային, հա, աղբից, որով իրենք ողողում են առասարակ համացանցը, ուրիշ իրենք տարբերակ չունեն աշխատելու, հրավիրում եմ իրենց բոլորին, իրականում բոլորին հրավիրում եմ, թող գան իրենց աչքով տեսնեն, թող գան եւ իրենց աչքով տեսնեն։ Գիտեք, իրականում զավեշտալի է, ինչ են իրենք ուզում ասել, ուզում են ասել, որ Հայաստանում արժանապատիվ մարդ չի մնացել, ուզում են ասել, որ Հայաստանում մարդիկ, ովքեր դեմ են ազգադավությանը եւ երկրի վաճառմանը, խայտառակությանը, քիչ են, իրենք չարաչար սխալվում են, չարաչար։ Իրենք փորձում գնալ ընտրությունների, դուք այս սցենարին ո՞նց եք վերաբերվում։ Գիտեք, կարող է արդեն հնչեցվել է բոլոր 17 կուսակցությունների կողմից, արդեն հնչեցվել է այն տարբերակը, որը մենք տեսնում ենք, եւ հաշվի առնելով բոլոր հանգամանքները, այստեղ բնավ մեկնաբանելու էլ բանել չկա։ Հասկանում եք, այնքան են հավատը մարդկանց մեջ կոտրել, որ իրենց հավատել չկա։ Չկա հավատ այն առումով, իրանք ոնց են կազմակերպել, ինչ են անելու։ Առայժմ ես կդժվարանամ ինչ որ sense իրավական ելևէջների մեջ մտնել, սակայն վերահաստատում եմ արդեն թե մեր ուժը, թե բոլոր մնացած ուժերը արդեն իսկ հնչեցրել են այն դիրքորոշումը, որը դուք գիտեք, հա, որ վարչապետի հրաժարական ժամանակավոր ազգային միասնության կամ ազգային փրկության, հա, կառավարություն, այո, մեր տեխնացում Վազգեն Մանուկյանն է, եւ այն իրավիճակից հետո, երբ որ մի քիչ կհանդարտվի իրավիճակը, իսկ իրավիճակը օրեցօր լարվում է, կհանդարտվի իրավիճակը, դրանից հետո բոլոր հավասար պայմաններով բոլոր քաղաքական ուժերի համար կանցկացվեն ընտրությունները։